Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Տիկին Սարգսյան, պարզապես անհնար է։ Եվ եթե նույնիսկ մեր քաղաքացիները գնում են Գերմանիա, ԱՄՆ, Ֆրանսիա, նույնիսկ Ռուսաստանի Դաշնություն եւ սկսում են պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները, դա միայն նրանից է, միայն, որ տուգանքները շատ բարձր են եւ այդ տուգանքներին հետեւող կա։ Ուրիշ ոչ մի խնդիր չկա այդտեղ, ուրիշ ոչ մի բացատրություն չկա այդտեղ։ Որևէ կապ չունի հեռախոսա, ամրագոտիա, արագությունա եւ այլն, ալկոհոլի օգտագործումը եւ այլն։ Ուրիշ ոչ մի բան չկա այդտեղ, ոչ մի բացատրություն։ Եթե դա վերաբերում է չափահաս քաղաքացիներին, եթե դա վերաբերում է այո մեր մատաղ սերնդին, իհարկե պետք է կրթենք, բացատրենք, ջան գործադրենք, որ ինքը չափահաս դառնալուց այդ վարկագիծը արդեն չունենա։ Բայց հույս ունենալ, որ այստեղ գործընկերները մի քանի բանով խոսացին էլի դրանից, որ ինչ որ մի երջանիկ օր մեր հասուն քաղաքացիները ես ին վրա վերցնեմ, հա, օրինակ, ավելի բան եմ, որ ոչ մեկ չնեղանա, էլի մենք նկատի ունեմ, ավելի կարգապահ են դառնալու անհասկանալի իմ համար պատճառներով, դա չի լինելու։ Եվ հիմա ես ինչ եմ ձեզ խնդրում այդ կաթիլի տրամաբանությամբ, էլի։ Կարանք գոնե պարզ կանոնների վերաբերյալ, որը շատ հեշտ է իրագործել, որի մասին ես մի 2 տարի է խոսում եմ։ Այնպիսի 100%-անոց իմպլեմենտացիա ապահովել, որ ես վստահեցնում եմ մի 100 կյանք տարեկան բան կանենք, կփրկենք։ Խոսքը ամրագոտի կապելու մասին է։ Ամրագոտի, որը ոչ հավելյալ ծախս է ենթադրում, ոչ նոր մեքենա է ենթադրում, ոչ, չգիտեմ, գիտահետազոտական ինչ որ փորձություններ է ենթադրում, պարզապես պետք է վերցնել եւ կապել։ Եվ սկսենք մեզնից, նորից եմ կրկնում։ Օրինակ, ինչի մեր բարեկային ծառայողները չեն կապում ամրագոտի, Տիկին Սարգսյան։ Չեն կապում։ Ես կարամ բազմաթիվ ֆոտոներ անեմ եւ ուղարկեմ ձեզ, որ չեն կապում։ Ես հասկանում եմ, որ իրենց ծառայության բնույթը ենթադրում է, որ իրանք երբեմն կարող են չկապել եւ դրանք դրա իրավունքը ունեն։ Ճանապարհային ոստիկան բարեկները, հրշեջները, շտապօգնության մեքենաները, բայց երբ որ ինքը կապում է եւ պարտադրում է, քաղաքացին ավելի հեշտ է ենթարկվում, չի ասում, բա ինչի դու չես կապել։ Ես ձեզ խնդրում եմ, էլի, եկեք պայմանավորվենք այդ մեկով եւ մի պարզ բան էլ, այսօր ամսի հունիսի 4-ն է, կարանք օրինակ մեր բոլոր հարգելի, սիրելի, պաշտելի քաղաքացիներին տալ 10 օր, ասել հարգելի քաղաքացիներ, հունիսի 15-ից հետո մի հոգի չամրակապված եղավ, մեզնից չփոշմանեք։ Հենց ձեր իսկ առողջության եւ կյանքի համար կարանք դες բան պայմանավորվենք, թե չէ։ Որտեւ այն բաների դեպքում լուսաթափանցելիության դեպքում պայմանավորվեցինք ու եղավ դա, բարեբախտաբար, որտեւ ընդեղ էլ էր դժվարությամբ առաջ գնում գործը, իսկ այս մեկով դուք հիմա ես խնդրում եմ մի ասեք, որ մենք ամեն օր վարչարարություն ուժեղացնում ենք, մենք ունենք 50,000 կամ 100,000 ակտի տուգանք, այդ չի անցնում այդ պատասխանը։ Պետք է պարզապես մի օր վճռական ասել, որ հասկանում ենք, ընդունում ենք, սիրում ենք, ամեն ինչ պարզ է, բայց այս օրվանից հետո բոլորը պետքա կապեն ամրագոտի, բոլորը անխտիր, ինձնից սկսած, ձեզնով վերջացրած։ Այդ թվում նաև հետևը նստած մարդիկ, որին կանդրած կարելի է անդրադառնալ մի քիչ ուրիշ բանով, ուրիշ ժամանակ, ասենք մի կես տարի հետո օրինակ։ Եվ երկրորդը էլի այդ կաթելի տրամաբանությամբ դուք կառավարության ծրագրի հաշվետվության ժամանակ մենք հարց ու պատասխանով անդրադարձանք գաղտնալսումներին ոստիկանության կողմից, որի 5 տարի առաջ ընդունել ենք օրենքը ազգային ժողովով եւ դուք ասացիք, որ պարոն Քոչարյան ուրիշ հարց կտակ, ոչինչ։ Դուք ասացիք, որ փորձելու եք նորից ներկայացնեք մյուս տարվա բյուջետային հայտի մեջ։ Ես այդ սա հասկանում եմ, մենք էլ ենք հասկանում, որ բյուջեն անսահման չի, բայց լավ, այդ օրենքի ընդունումը արդյոք չի դրդում վերանայել առաջնահերթությունները, գերատեսչություններին։ Ես հասկանալով, որ դուք շատ ծախսեր ունեք, ընթացիկ, նորից ձեռքբերումների ինչ որ մեքենաների մասին խոսեցինք, այլ տեխնիկական միջոցների մասին խոսեցինք, լավ մենք չենք կարողանում այդ բանը, որը ընդունվել է ազգային ժողովով, պրիորիտետների մեջ բարձրացնենք մի քիչ, 1-2, եթե նույնիսկ ֆինանսների նախարարությունը ասի ձեր ՄԺԾ-ի հայտը ոչ թե 100%-ով են բավարարում, այլ 90%-ով են բավարարում, ինչպես անում է բոլորի դեպքում, այդ 90-ի մեջ էլ դա տեղավորենք եւ գոնե հունվարի 1-ից 26 թվականի կամ լավ կեսից, որտեվ մյուս տարվա բյուջեի մասն է խոսքը, այդ համակարգը այնուամենայնիվ ունենանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան, ես մի բան հիշեցնեմ, տիկին նախարար, միջև դուք պատասխանեք, որ պարոն Թորոսյանը եւ ես միակարծիք ենք, երբ որ ճանապարհային
խնդիրների հետ կապված օրինագիծեր առաջարկում փոփոխություններ, մենք գնացինք այն ճանապարհով, որ այդ խստացումների, ֆինանսական խստացումների միջոցով փորձենք խնդիր լուծենք եւ շատ լավ փաստաթուղթ ծնվեց մեր փորձագետների հետ միասին եւ դա մենք դրեցինք մի կողմ, որպեսզի չխանգարենք օրինագիծը այդ պահին ներկայացնող մեր ընկերների առաջարկները, որպեսզի չխանգարենք իրար։ Պարոն Շան, դուք լավ գիտեք, որ շատ լավ փաստաթուղթ է ստացվել։ Եվ հիմա էլ մենք կարանք դրանք շրջանառության մեջ, որ լուծում է խնդիր, որտեղ համաձայն եմ պարոն Թորոսյանի հետ, որ եթե գրպանին չես խփում ցավոտ, ամրագոտի ասում ենք, հա, կանենք, բայց 5000 դրամն ուրիշ է, 20 կամ 30000-ն ուրիշ է, մարդու համար, քշողի համար։ 60000 ես խնդրել էի տեղեկություն տան, ինչքան բան է արձանագրված, 60000 ինձ նախորդ անգամ ասեցին, ամրագոտի հետ կապված։ Բայց պատկերացրեք 60000-ին արձանագրել ենք, բայց բազմաթիվ մարդիկ չեն արձանագրվել, կամ այդ որ մի անգամ ուծեց, էլի չի գցում, որտեղ բռնվի 5000 դրամ կմուծի, կողային ապակիները նախադեպ ունեցանք դատական համակարգում եւ այդ կողային ապակիները խնդրահարույց վիճակի մեջ հայտնվեց, որովհետեւ շատերը, երբ որ չմտնեցրած ապակիով բռնվում են, հետո դատարանով ոնց որ թե կարողանում են նախադեպային լուծման շնորհիվ, չէ, այդպեսի մի բան կա, պարոն Մկրտչյան։ Հա, խնդիր կա այդտեղ, այդ խնդիրը պետք է անենք, բայց փաթեթը, որը մենք շատ լավ փաթեթ է ստացվել մեր փորձագետների մասին, դա մենք քննարկենք ներքին գործերի նախարարության հետ եւ դա է ճանապարհը իմ խորին համոզմամբ, որովհետեւ մենք բոլորս ովքեր լինում են գործողումների մի հատ վթար չենք տեսնում։ Հայաստանում չկա օր, որ մի փողոցում չանցնես եւ իրար խփած չլինեն։ Երբ որ նայում ես, տեսնում ես էլի հեռախոսը ձեռքին է։ Կանայք թե տղամարդիկ, ես չեմ հավասարություն եմ դնում, բայց հեռախոսը փորձանքա բոլոր մեքենա վարողների համար, որտեղ նա ուշադրությունը կես վայրկյան կորցրեց, ինքը վթարային իրավիճակ առաջացնում։ Երբ որ ասում ես, չէ, ոնց որ եվրոպական երկրներում, Չինաստանում շատ բարձր թվեր են։ Երբ որ նա գիտի, որ բռնվեց, պետք է, չգիտեմ, $500 համարժեք գումար տա կամ 1000-ին, նա այլևս չի անի։ Կգտնի, որտեղ դա է վթարների մեծ մասի ուշադրությունը կորցնելը։ Էլ չեմ ասում, ես մեկ-մեկ կատակով ասում եմ, նույնիսկ շրթներ կեն քսում, մեքենա բարելուց եւ այլն։ Բայց այս խնդիրը պետք է լուծվի։ Հա։ Ես խնդրեմ տիկին նախարար, այս երթևեկության այդ բլոկը եւ նաեւ փորձաշրջան մի հատ, այս 5000 դրամանոց արգելանքի գումարային, բայց անենք դա։ Շնորհակալություն, թեև շերտերը շատ էին, բայց անդրադառնամ, պարոն Թորոսյան, ես կարծում եմ, որ ոչ միայն դուք, այլ հատկապես ես կաթիլի միջոցով քարը ծակելու տրամաբանությամբ ենք առաջնորդվում, սա չի կարող քննարկման առարկա լինել, բայց պիտի նաև ընդունենք, որ քայլերի հաջորդականության հարց կա, առաջնահերթությունների հարց կա եւ մի շարք այլ հարցեր։ Հիմա կամավոր Կամավոր եւ պարտադիր թեստավորման մասով ես համաձայն եմ, դրա համար ռազմավարության մեջ գրված է գաղափար, որ դիտարկենք անչափահասների շրջանում հնարավոր թեստավորման հարցը, բայց որևէ ձևով մատնանշված չէ, որ օրինակ այ պարտադիրը կամ կամավորը եւ կամավորի սկզբունքը հենց ձեր նշածն է, պարոն Թորոսյան, որ պետությունը տալիս է հնարավորություն անվճար թեստավորումը իրականացնելու եւ արդյունքների հետ կապված բնականաբար ուղղակի իր տեսադաշտում նաեւ պահելու, որովհետեւ վաղուց արդեն թմրամիջոցների օգտագործումը որևէ մեկի անձնական լոկ հարցը լինել չի կարող, եթե երկրում մենք դժգոհում ենք թմրամիջոցների ապոնի շրջանառության օբյեկտիվորեն դժգոհում ենք ծավալներից, որտեղ սա հանրային առողջապահության կարևոր հարց է։ Ինչ վերաբերում է ամրագոտիներին, ես ասեմ, որ հենց ձեր ասած տրամաբանության մեջ ես հանձնարարել եմ բարեկային ծառայողներին, անկախ նրանից, որ օրենքը, օրենսդրությունը թույլ է տալիս նրանց ծառայության իրականացման շրջանակներում ամրագոտի չգցելու, չամրակապվելու, այդուհանդերձ ունեն հստակ հանձնարարական ծառայության ընթացքում ամրակապվելու, եթե չկա բացառիկ որևէ այլ իրավիճակ։ Իմ հանձնարարականից հետո ես գրեթե 90%-ով նկատում եմ, որ ամրագոտիները կան, եթե կան դրվագներ, խնդրում եմ ուղղակի բորտի համարը կոնկրետ ուղարկել ինձ, որովհետև շատ սկզբունքային է այն, որ քաղաքացին, ով որ ենթարկվում է համանման տուգանքի, համանման իրավախախտման համար, պիտի նկատի, որ տուգանողը եւս այդ նույն վարքագծի տեր անձնավորություն է։ Ես հիմա
Ես հիմա կանադառնամ սաղ տեսագրում է, վիդեոները կուղարկեմ, իմն էլ է տեսագրում, հա։ Հիմա անդրադառնամ տեսագրմանը եւ նաեւ մեր ունեցած տվյալներին։ Ամրագոտիների մասով իհարկե դուք նշեցիք, որ թվային պատկերը որևէ կերպ խոսուն լինել չի կարող, բայց ինձ համար առնվազն այս թվային պատկերը խոսուն է, պլյուս ես նաեւ կբարձրաձայնեմ մի խնդրի մասին, որը որ արդեն լուծման ճանապարհին է։ Եթե 2023 թվականի կտրվածքով մենք ամրագոտու համար ընդամենը ունեցել ենք 84328 վարչական ակտ, 2024 թվականի կտրվածքով թիվը եղել է 188,453 Բնականաբար սա իրական թիվը չէ, բայց սա թիվ է, որը որ մեր վարչարարության արդյունքում թույլ է տվել հնարավորինս շատ նաև անձանց ոչ թե զուտ ենթարկել պատասխանատվության, այլ նաև վերաբերմունք ցույց տալ չամրակապված վարորդների նկատմամբ։ Մենք ունենում ենք ընդհուպ մինչև այս 188,000-ի մեջ ակտեր, որոնք որ դատարանների կողմից ենթարկվում են բեկանման, չնայած որ ակնհայտորեն ամրագոտին անձը կապված չի եղել, պարոն Թորոսյան։ Եվ դատական իշխանության մեր գործընկերների հետ քննարկման շրջանակներում գործընկերները բազմաթիվ հարցեր են բարձրացնում, եթե գիտեք, որ կա պրակտիկա, որ տվյալ ակտը բեկանվելու է, ինչու են իզուր տեղը պարեկները պայմանականորեն, թե կողապակիների մասով եւ թե նաեւ ամրագոտիների մասով, բայց սկզբունքն այն է, որ եթե կա խախտում, եթե պարեկը տեսել է խախտումը, դա պիտի արձանագրվի։ Ամենայն հարգանքով ծանրաբեռնվածությանը դատական համակարգի, բայց մենք չենք կարող դրա պատճառով ուղղակի խախտումներն անտեսել եւ հետո մտածել հանրային անվտանգության մասին։ Մյուս կողմից հասկանալով մեր գործընկերների դիտարկումը, որ այ պրակտիկայի վերլուծությամբ խնդրում են տրամադրել համապատասխան տեսագրություններ, որոնք կհավաստեն, որ անձը իրականում ամրագոտի չի կապել, դրա համար է ենթարկվել վարչական պատասխանատվության, չնայած որ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսդրությունը եւ առհասարակ վարչարարությունը ենթադրում է, որ պարեկի տեսածը եւս պիտի արձանագրվի եւ դա լինի ապացույցներից մեկը։ Այս պահին ունենք ապացույցների նմանատիպ կշռի հետ կապված խնդիրներ, որ արձանագրությունը միայն բավարար չի լինում։ Դա է պատճառը, որ արդեն իսկ ունենք տեխնիկական բնութագիր, որով որ փարոսիկները պարեկային ծառայության նաև տանիքին տեղադրվող փոխարինվելու են նոր համակարգով, նոր մոբայլ համակարգով, որը որ կունենա նաև 6 տեսախցիկ իր վրա, որը կկարողանա 360 աստիճանով նաև նկարել բոլոր այն խախտումները, որոնք կարող են լինել։ Ծխախոտ կլինի, բջջային հեռախոս կլինի, ամրագոտի կլինի, այսինքն այն ինչ որ պարեկ իրականում տեսնում է եւ արժանահավատորեն արձանագրում է արձանագրության մեջ, ունենանք լրացուցիչ ապացույց, որը որ թույլ կտա մեր դատական համակարգին այլ ինչ որ խնդիրներ օբյեկտիվորեն չբարձրաձայնել, բայց ասեմ, այստեղ կարևոր է վերաբերմունքը հարգելի գործընկերներ, որովհետեւ եթե մենք ամեն ակտի վերաբերենք այնպես, որ ակտը հավասարության սկզբունքով այն ամենածայրահեղ դրսևորումով պիտի ապացուցվի, նշանակում ենք մենք ոստիկանի ասածին, ոստիկանի բարձրաձայնածին, ոստիկանի կոնկրետ գործողությանը չենք վստահում։ Սա ծայրահեղություն է, որը ինձ համար որպես նախարար անընդունելի է ուղղակի, որովհետև եթե իրավապահ համակարգի ներկայացուցիչը չունի առողջական խնդիրներ, հոգեկան առողջության խնդիրներ, չի կարող ուղղակի վարորդին կամ երթևեկության մասնակցին վերագրել մի արարք, որը նա տվյալ պահին չի իրականացրել։ Եթե իհարկե չկա ինչ-որ ճնշող ապացույց, որ ցույց կտա դիտավորություն, որը բնականաբար ծառայողական քննության առարկա պիտի դառնա։ Սա նաև վերաբերմունքի հարց է, պարոն Թորոսյան, հարգելի գործընկերներ, որ մենք պիտի նաև ոստիկանի հարկադրանքին չվերաբերենք որպես անպայմանորեն սխալ վարքագիծ, դա բեկանենք անպայմանորեն, ուղարկենք ստուգման, հազար ապացույց ուզենք այդ գործողության համար, որովհետև սա նաև ցույց է տալիս ոստիկանության կոնկրետ ծառայողի օրինաչափ գործողության նկատմամբ մեր վերաբերմունքը, որն ուղղակի անընդունելի է։ Կարող է լինել հատուկեն դեպքեր սխալներ, թերություններ, դա չի քննարկվում։ Բայց եթե մենք ելակետային տվյալը վերցնում ենք այնպես, որ պարեկը արձանագրեց, եթե չկա 1000 կողմից նկարած ինչ-որ մի տեսանյութ, որը որ կհավաստի այդ խախտման առկայության մասին ու անպայմանորեն դա բեկանենք, դա ուղղակի հանրային անվտանգության տեսանկյունից շատ լուրջ ռիսկեր է գեներացնելու, բայց մենք էլի ընդառաջ ենք գնացել process-ին, էլի տեսախցիկային համակարգի ձեռքբերման process-ն ենք արագացրել, բայց անկախ սրանից ես ուզում եմ, որ մենք այդ մոտեցումը փոփոխենք, որ եթե ոստիկանի գործողություն կա, իրավաչափ գործողություն կա, քաղաքացին հասկանում է, որ իրականում ամրագոտի չի կապել։ Այդ process-ում էլի մանիպուլացնել գործընթացը, ինչ որ մի ձևական պահանջի հիմքով հասցնել գործը դատարան, այդքան ռեսուրս վատնել եւ հետո նաեւ արդարանալ, որ տեսակ, ես կարողացա ակտը բեկանել, դա ուղղակի խոսում է մեր վերաբերմունքի մասին, որը որևէ կերպ ընդունելի լինել չի կարող։ Իսկ ինչ վերաբերում է խստացումներին, ես
ասեմ, որ որոշ դեպքերում ես միանշանակ կողմ եմ խստացումներին, կարող ենք սա քննարկման առարկա դարձնել։ Մենք հնարավորինս փորձել ենք բալանսավորված ճանապարհով գնալ, բայց կան խախտումներ, որոնք նույն ես ազգային ժողովի նախաձեռնությամբ ներկայացված 9-13 բալ դարձնելու տրամաբանության մեջ շատ կրիտիկական խախտումների բալերի բարձրացում եմ առաջարկել եւ շնորհակալություն ազգային ժողովին, որ նաեւ հաստատել է այս առաջարկը, որովհետեւ կան խախտումներ, որոնք հանրային անվտանգության տեսանկյունից գերկարևոր են եւ դրանց չի կարելի վերաբերել որպես հերթական աննշան խախտումը ճանապարհային երթևեկության կտրվածքով։ Ճանապարհային անվտանգության թեման ես առաջարկում եմ առանձին շատ ավելի նեղ թեմաներով քննարկման առարկա դարձնենք, որովհետեւ իրականում երբ որ մենք տարբեր երկրների օրինակներ ենք բերում հարգելի գործընկերներ, շատ հաճախ ես ինքս ինձ այն մտքի վրա եմ կանգնեցնում, որ մենք այ օրինակ եթե ասում են Գերմանիայում այսպես է կամ այնտեղ այնպես է, մենք հաշվի չենք առնում կամ չենք քննարկում առնվազն այս պահին, որ Գերմանիայում օրինակ հեշտ է տրանսպորտային միջոց ունենալը եւ շահագործելը, թե ոչ։ Գույքահարկի ինչ մեխանիզմներ են առաջ գալիս, որ թվից վերև կարելի է ունենալ տրանսպորտային միջոցը շրջանառության մեջ։ Եվ այսպես շարունակ, երբ որ մենք փորձում ենք որևէ խումբ տրանսպորտային միջոց հանել շրջանառությունից, ելի գալիս են տարբեր թեմաներ, տարբեր քննարկումներ, օբյեկտիվ, սուբյեկտիվ, բայց կարծում եմ պիտի այստեղ հանրային անվտանգություն ավելի առաջնային դիտարկենք։ Իսկ ինչ վերաբերում է ՀԽՎ-ների ընդհանուր միջոցներին, պարոն Թորոսյան 26 թվականի բյուջետային հայտով եւ միջնաժամկետ ծախսային ծրագրով ես արդեն իսկ ֆինանսների նախարարության ուղարկել եմ այս առաջարկը, բայց որpիսի տպավորություն չլինի, որ մենք կարող ենք ցանկացած ծախս մի կողմ դնել, մեր բյուջեի ես նշեցի շուրջ 70.44 միլիարդը միայն աշխատավարձերն են եւ մնացյալ 20-30 միլիարդով միայն ՀԽՎ սարքավորման ձեռքբերումը, ընդ որում եթե փակ քննարկում ունենանք կտեսնենք, որ օբյեկտիվ են թվերը, կնշանակի որևէ այլ ծախս ուղղակի համակարգի չանել, բայց հասկանալով կարևորությունը 26 թվականի բյուջետային հայտով առաջնահերթ հայտ հենց դա է նկարագրվել։ Շնորհակալություն։